KGB-ն բռնե տարել, շատ-շատ։ Տարին ես իմ քանի անգամ։ Մի օր մեծ պաշտամունք էր, Զատկի պաշտամունք էր, գիշեր մեր իշխան եղբոր տանը, մի ավտոբուս, մի 5-6 միլիցիան ներս մտան։ Այդ ժամանակ ես էի քարոզում։ Տեսնեիք այն քաջ երևացող եղբայրները ոնց լուսամուտից թռան դուրս։ Ոմանք մտան գարձիրով, ոմանք մտան կարավատի տակ։ Էդ էլ տեսա։ Եկան ինձ բռնեցին եւ մի քանիսին տարան։ Հիմա ինձ քարոզիչ են բռնել։ Որոշել են 3 հատ KGB-իստ, որ ինձ լավ ծեծեն։ Թևերը կշտեցին, միլիցիայությունում նստած են այդ KGB-իստները, տարան։ Ասի ինչ ասեմ սրանց, որ կարողանամ փրկվեմ։ Թե չէ սրանք թևերը կշտել ինձ լավ կծեծեն, մեռնելու աստիճան կծեծեն։ Ասի, բայց իմիջիայլոց Վլադիմիր Իլիչ Լենինը, չեմ ասում Լենինը, Վլադիմիր Իլիչ Լենինը շատ զորավոր խոսք ա ասել հավատացյալների մասին։ Ասեց, ինչ ասել։ Հա, տղա ջան, ասեց, տենամ ինչ ասել։ Ասեց, նրանց եթե հալածեք, ծեծեք, սպանեք, նրանք ավելի կշատանան։ Նրանց պետք է գաղափարապես համոզել։ Սրանք թևերը իջեցրին, ասին, զանգեք, թող Փիլոյանը գա։ Փիլոյանն էր այդ ամբողջ ռայոնի պրոպագանդիայի բաժնի վարիչն էր։ Փիլոյան եկավ, ինքը առաջ անգամ չէր ինձ տենում, ասեց, այ տղա, ինչ գործ ունես էլի քարոզել ես, բռնել են, բերել են։ Քանի անգամ քեզ ասի, խելոք մնա։ Վերջը, մի կես ժամ ճառ կարդաց գլխիս, ասեց, դու բուրժուազիայի մնացուկներ, այդ ժամանակ մեզ համարում են բուրժուազիայի մնացուկ, ասենք, որ արտասահմանցիները մեզ խելքից հանել են, հավատացյալ են սարքել։ Ասեց, արա ինչքան ախմախ ես դու, ջահել տղա ես, ինչի ես նվիրել կյանքդ։ Ինքը խոսում, ես խաղաղ, հանգիստ, աղոթում եմ իմ մտքի մեջ, սա գոռում ա, անպատվում ա, անարգում ա, վերջը նսեմացնում ա, ոնց ուզում ա։ Ես խաղաղ, խաղաղ, տենց ներսով լրիվ խաղաղ եւ ուրախ հոգով։ Մեկ էլ սենց արեց։ Տենում ես, այնքան ես բթացել, որ խոսել չես կարում։ Ասի, եթե վերջացրիր, կխոսամ։ Բե հեսա վերջացնում եմ։ Դե ասի, վերջացնես, կխոսամ։ Վերջացրեց, դե խոսա, ասում ա, տենամ ինչ ես խոսում։ Ասեցի, երկրագնդի վրա ատոմային զենք կա։ Ասեց, կա։ Բայց որ ատոմային պատերազմ չկա, այդ չի նշանակում ատոմային զենք չկա, չէ՞։ Ասեց, չէ, ասի, ես վերջացրեցի։ Մեկ էդ իրեք KGB-ներ հասկացան ինչ ասեն, ասին 1-0 օգուտ Պավելին։ Հիմա եսի գոռում ա, ինչ ասի, սա չհասկացա, բան։ Ասի, գիտես ինչ, ես այնքան եմ խղճում քեզ, իմ խոսքերը ատոմային զենքից զորավոր են, որ խոսեմ, դու կտրակ ես, դրա համար խղճում եմ, չեմ խոսում։ Էլա փախավ էս մարդը։ Վերջ ինձ էլ թողեցին, եկա։ I came right here as soon as I got into the car accident.